Բարի լույս եւ բարի առավոտ ձեզ, իմ լավ հետևորդներ ջան, հարգելիներս։ Դե կրկին թութ ենք քաղում, առավոտյան արթնացել ենք, սուրճը խմել ենք, թութը քաղել ենք, հիմա նորից թութ ենք քաղել, դրել ենք շերքին, կգան կտանեն ու կգնանք մի կտոր հաց կուտենք ու նորից թութ կշարենք, ժողովուրդ ջան, ու այսպես ամեն օր։ Երևի մոտ ամիս ու կես հենց այդպես ա մեր ամեն օրը սկսվում։ Առավոտյան թութ, սուրճ, թութ, նորից սուրճ, հաց, թութ, այդպես էլի, ժողովուրդ ջան։ Վատ չի։ Հավեսով ենք քաղում մեր թութը ու ոչ միայն ես, մենք իհարկե, բոլոր մեր գյուղում, բոլորն էլ հավեսով թութ են քաղում, վաճառում են։ Ու այսպես ամեն օր անցնում ա մեր օրը, հարգելիներս։ Համ խոսում եմ ձեզ հետ, համ էլ նայում եմ թթին։ Իսկականից շատ գեղեցիկ թութ ա։ Գնալով թութը ավելի որակավորվում ա, հարգելիներս, ճիշտ ա, շատ ա հասնում, փափկում ա, բայց դե ձգտում ենք, որ փափուկ թութ չգցենք հանկարծ վեդրոյի մեջ, որովհետև մարդիկ էլ են մեղք, ովքեր որ առնում են այս թութը, իրանք էլ Հայաստանից դուրս են ուղարկում կամ թեկուզ տանում են շուկայում են վաճառում, ամեն դեպքում ձգտում ենք լավ թութ քաղենք, որ գոնե գնողներն էլ, ովքեր որ գնում են այս թութը, գոհ մնան մեզանից։ Եկեք, եկեք վերցրեք։ Երբ որ չես խմում, Հովանում ասում։ Արի, Արամ ջան, արի քեզ էլ տամ։ Արի տղես, արի, արի քան տամ, խի տղես։ Արի խմի հովացին, քան թութ ա քաղել Արամիկս, հոգնել ա։ Չէ, Արամիկ ջան։ Արի քաջին էլ կտայի։ Ժողովուրդ ջան, թութը քաղեցինք, վերջացրեցինք։ Հիմա մի քիչ գիլաս ա մնացել ծառերի վերևա մասը, ծայրերին։ Բոլորը քաղել ենք գիլասը։ Հիմա մնացել ա վերևա մասերը։ Էդ էլ քաղենք, լցնենք սառնարանում եւ վերջ։ Գիլասը պրծանք արդեն։ Ամենավերևներն ա ու այնքան լավ հասել ա, լավ սևացել ա գույնը մուգ ու ավելի համովացել ա։ Հիմա սա էլ քաղենք, վերջացնենք։ Գիլասը տեսեք ինչ լավն ա։ Բա այն վերևա մասերը ո՞նց կքաղես, Հովիկ։ Շատ բարձր ա։ Բարձր աստիճան ա պետք, բարձր։ Էդ էլ այդպես, այսօրվա թութը վերջացրեցինք, քաղեցինք, վերջացրեցինք, մնաց շարենք, հետո նորից առավոտյան էլի սկսենք քաղելը։ Ծառի վրա արդեն չամիչ ա ելել։ Էս է գյոջան ա։ Հովիկ, էս գյոջայի ծերերին էլ կան, էս լավն ա, էդ էլ քաղենք։ Թափ տանք, թափի տանենք։ Մի հատ թափ տանք կընկնի, չէ՞։ Գյոջան էլ ա, քաղցրացել ա։ Ժողովուրդ ջան, մեծացել ա։ Հələ նայեք։ Ու քաղցրացել ա։ Հենց էս ճակ տվածներն ա, որ քաղցր ա։ Համ ջրալի ա, համ քաղցր ա։ Ծերերին մի քիչ կա, մի հատ հեսա որ թափ տանք կպոկվի։ Էդ էլ կպոկվի, կթափվի։ Հələ նա, հələ դու։ Որդնած ա, բայց համով են, այնքան քաղցր ա։ Ես սիրում եմ սրանք։ Դե էս էլ արդեն չկա։ Բայց սրսկելուց հետո էս ճյուղդ հետ եկավ։ Զգացիր մինչև սրսկելը էս գիլասներից մեկը հարգելներս։ Մի ճյուղ լրիվ տերևները դեղնել էր, տերևները ծակծկվել էր։ Սրսկեցինք, ահագին տարբերություն կա սրսկումից հետո։ Սենց էլի ժողովուրդ ջան։ Թութ, գիլաս, հեսա ծիրանը կլինի, խնձոր պիտի հավաքենք, շաքար խնձոր։ Գյուղի աշխատանք, հողի աշխատանք։ Կարևորը, որ ամեն ինչ անում ենք սիրով, ժողովուրդ ջան, ու չենք էլ նեղվում։ Մեր տնկածն ա, մեր մշակածն ա, մենք էլ օգտվում ենք էս համով բարիքներից։ Ամենակարևորը թող միայն լինի խաղաղություն և առողջություն։ Ամեն ինչ էլ կլինի։ Արիա ջան, ինչքան կարող ես, հարևաններիդ հետ հարգանքով էլի, ընկերական շրջանը շատ մեծ պահի, շատ դերակատարում ընկերական շրջանը, մաքրությունը, մաքուր Ամենալավ բանն է, բա ինչ օրկուտ է։ Մի չլինի, մի օր կուտեք, մի օր չեք անցկացնեք, բայց անունդ որ փայլի, այսինքն ճանաչեն ամենը քեզի։ Ես Թեհրանում ախպերս մետեղ նեղն ընկնի, պետության տեղը լինի, ես եմ եթում, դու պետք է ճկուն լինես, քաշի ինձի շատ մասը, տղամարդու հարգի, բայց դու տղամարդը քո կողից անցնում ա, դողա, վախենա, չկարողանա քեզ մի բան ասի։ Օրքուրս։ Իմացար։ Հարգելի հետևորդներ ջան, դե հələ տեսեք ով ա եկել իմ տուն հյուր, իմ հորքուրս ա, ավել ճիշտ հյուր չէ, ինքը իմ հորքուրս ա, ես հյուր եմ ասում, ասենք որ հետևորդներս իմանան, դե բնականաբար ով գալիս ա մեր տուն, ասում ենք հյուր, բայց ինքը իմ հորքուրն ա, ինքը հյուր չի ինձ համար, ինքը ոնց ասեմ, հորքուր ջան, ինքը իմ տան մարդն ա, սենց ասեմ, չէ՞ հորքուր ջան։ Գալյան իմ սրտի ծաղիկն ա, Գալյան իմ մորաքրոջս թոռ երեխեն ա, ես իմ երեխիս նման իրան շատ հարգում, շատ սիրում եմ, շատ հարգանք ունի, միշտ իրա հետ կապ պահեք, միշտ սերով ելեք, կյանքում դժվարությունը միշտ կարծեք ձեր կյանքի, ձեր ոտի առաջը կամուրջ կա, կամաց որ անցնեք կամուրջից, դժվարությունն էլ կանցնի, տղամարդ ա ջղայնանում ա, մի րոպե որ սուս մնաք, ինքը իրա ջղայնությունը կվերջանա, դուք ձեր ուզածին կհասնեք, կյանքը հիմա ամենի համար շատ դժվար ա, մարդ ինքը պիտի իրա կյանքը հեշտացնի, լավ քսվեք, լավ ման արեք, լավ ծիծաղեք, ուրախ երգեր լսեք, որ հոգեկաններդ շատ բարձր լինի, տրամադրությունները լավ ելեք, միշտ լավ ելեք, լավ։ Ապրես հորքուրս, հարգելիներս, հորքուրս արդեն քանի մի շաբաթ կլինի արդեն եկել է Հայաստան, հա։ Ու եկել ա մեր տուն այսօր։ Հորքուրս հələ տեսեք, հորքուրիս գործի եմ դրել, ժողովուրդ ջան, հորքուրս լոբիա մաքրում, եկել ա ամանները, հարգելիներս, ամանները սուրճ ենք խմում, ասում ա թող ես լվանամ, ասում եմ չէ, հորքուր ջան, ոնց կլինի, ասում ա չէ, թող լվանամ։ Իմ հորքուրս ուրիշ ա, հարգելիներս։ Հիմա էլ լոբիա մաքրում, հələ լիքը լիքը գործեր ունի անելու։ Վովոյիս հետ խոսալու եմ։ Հորքուր ջան։ Աշնանը գալի աս կա, իրան տնեմ օդանավը տանեմ Քիշի կղզի, մեր լավ մանտա։ Նստեմ մոտո քշեմ, իրան էլ նստացնեմ, որ տեսնի հորքուր կղզի շուրջը մոտո ա քշում, ինձ էլ են տղամարդիկ վախենում։ Վայ, Թող երեխես ման կա, մեկի հանգստանա, բա ինչ անի։ Էս ամեն նեղությունից հետո։ Արմեն ջան։ Ապրեք, միշտ կապի մեջ ելեք, միշտ լավ ելեք իրար հետ, ինձ հետ ա մնում։ Էդ էլ իմ սիրուն հորքուրս, էդ էլ իմ սիրուն հորքուրս, հարգելիներս, իմ հետևորդներից կար, որ ուզում էր տեսնել իմ Թեյրանի հորքուրին, դրա համար նկարում եմ, որ դուք տենաք, հələ տեսեք, պատկեր ա, պատկեր հորքուրս։ Չէ, հորքուր ջան, լրիվ էլ մաքրի։ Էլ բան չմնաց ընդ է, մաքրի։ Անցնենք հաջորդին։ Անպայման։ Զանգեմ հիմա Անաշեին մի հատ խոսեմ։ Վայ Ագափես, Ագափես գժվում եմ։ Ասում եմ Սարմեն ուրա չի տա։ Ասում եմ Հոպարն ուրա չի տա։ Լեզուն բացվել ա լավ, չէ, հորքուր ջան։ Էտա, ասի կոկիկ ջան, այդ շունիկներիս էր հանել ա բերել եմ, ընդեղից բերել եմ, թքում ա, ջարդում ա, հոգիս եմ։ Լավ, արի, հորքուր ջան, արի, չայ սառեց։ Թող սունիկ ջարդել, չորացնել։ Ահա, էսի վերջ։ Հա, Սարմեն ջան։ Լոլիկներն էլ ջարդել, մեկ ամանի մեջ բարունկն էլ ջարդել, Հա։ ինչ պիտի անես։ Մարոլը բա։ Դե մարոլն էլ կլվանենք, մի քիչ կջարդենք իրար։ Հա, լավ, հորքուր ջան, ոնց ուզում ես։ Ասինեց անեմ, որ տենամ ոնց ա հարմար, հա։ Հա, կլվանանք հեսա։ Ջարդել։ Էս էլ թողնում ենք սրա մեջ։ Հա, նա հեսա կլվանանք։ Սոկերը դրիր խալածին կելին ջան, հա։ Էս սամիթը կյանք ա, կյանք։ Հա, սամիթի հոտը։ Քաղեմ մի քիչ տանես հորքուր Չէ, ջան։ Խի, չէ, քաղեմ տա։ ես չունեմ, չէ, Հա։ լիքն առել եմ, դրել եմ սացարա։ Որ ուզեմ կասեմ քաղեմ տալիս, չէ։ Մերլենից բոյի։ Վաչիկը, 27-ի Վաչիկիս համերգն է։